Քպա կան Տավրոս Սափեյանը, որը 3 օր առաջ Թալինի համայն կապետ էր ընտրվել, այսօր չի կարողացել երթվել ու անցնել իր պարտականություններին։ Թալինի ավականու ընդդիմադիր 3 ուժերը՝ Զարթոնքը, Հայկը եւ Մեր Հայրենիքը բոյկոտել են ավականու նիստը, քվորում չի եղել։ Եթե իշխող ուժը չի կարողացել ավակել 51%, այսինքն իրենք քաղաքապետ ընտրվել է զուտ մեր կողմից մեկի ինչ-ինչ պատճառներով ես ձայն տալու հետևանքով, իրենք ամեն դեպքում ստեղ խնդրի առաջ են կանգնում, քանի որ իրենք չունեն 11 ավականի։ Թալին խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ։ Ընդդիմադիր 3 ուժերը դիմելու էին վարչական դատարան, վիճարկելու ԿՊ անդամ Տավրոս Սափեյանի համայնքապետ ընտրվելու հարցը։ Պնդում են, Սափեյանը օրենքի խախտմամբ է ընտրվել համայնքապետ, քանի որ նրա թեկնածությունը չի առաջադրվել խմբակցության կողմից, ինչը օրենքի պահանջ է։ Մինչդեռ ընդդիմությունը օրենքով է շարժվել, խմբակցություններ էին ձևավորել նիստից առաջ ու միայն դրանից հետո առաջադրել Հայկ խմբակցության անդամ Դավիթ Մանուկյանի թեկնածությունը։ Մանուկյանը 10, Սափեյանը 11 ձայն էին ստացել։ Ստացվում է, եթե Սափեյանի թեկնածությունը անօրինական է, ինչպես պնդում են ընդդիմադիրները, ապա համայնքապետ է ընտրվել Դավիթ Մանուկյանը։ Քչեղարտի ներկայիս ճակատամուր ընտրված համայնքապետի թեկնածությունը եւ այնտեղ ըստ օրենքի միակ թեկնածուն համարվում եմ ես եւ արդեն համարվում եմ ընտրված համայնքապետ։ Դեկտեմբերի 5-ի թիմ ընտրությունների արդյունքներով ԿՊ-ն Թալինում մոտ 47% ձայներ հավաքել եւ չէր կարող միաձայն համայնքապետ ընտրել իրենց թեկնածուին։ Գերբնդիմությունը հայտարարեց, որ կոալիցիա են կազմել եւ առաջադրելու են իրենց թեկնածու Կարեն Գրիգորյանին, մամուլում լուրեր էին տարածվել, թե իշխանական թիմը անգամ թաղային հեղինակությունների է գործի դրել, որ ճնշումներով ստիպեն Գրիգորյանին ձայնը ԿՊ-ի թեկնածուին տալ, ինչը եւ տեղի ունեցավ ավականու առաջին նիստի ժամանակ։ Դեկտեմբերի 17-ին ավականուն նիստից առաջ Երևանից ոստիկանական մեծականակ ուժեր էին տեղափոխվել, ակնհայտ էր, որ մթնոլորտը խիստ լարված է։ Ընդդիմադիր Դավիթ Մանուկյանը չի բացառում, որ իշխանության բռնաճնշումները հիմա էլ իրենց հասնի, սպառնալիքներով ստիպեն իրենց մասնակցել ավականուն նիստերին։ Մենք ապրում ենք իրավական երկրում, ես կարծում եմ, եթե ինչ-որ խնդիր կա, եթե մարդու վրա ճնշում են գործադրում, եթե ինչ-որ անօրինական բաներ է տեղի ունենում, պետք է դրանից ելնելով համապատասխան օրենքի ուժով ինքը իր հարցերը լուծի։ Եթե եղել են ճնշումներ, հնարավոր է նորից լինեն ճնշումներ, դա ասենք ոչոք չի կարող բացառել, բայց դե մենք չենք առաջնորդում, ասենք, այդ մտավախությամբ։ Մինչև դատարանը որոշում չկայացնի իրենց հայցի վերաբերյալ, ընդդիմադիրները մտադիր են բոյկոտել ավականու բոլոր նիստերը, համոզված են, համայնքի ղեկավարը ոչ թե ԿՊԱ-ական Տավրոս Սափեյանն է, այլ ընդդիմադիր Դավիթ Մանուկյանը։ Կարեն Մանգասարյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։